Տեքստը այստեղ իմ ձեռքում է։ Էդուարդ Շարմազանովն ամբիոնին մոտեցավ համահայկական հռչակագրի տեքստով։ Մի կողմից այդ փաստաթղթի բացառիկության մասին է խոսում, մյուս կողմից զարմանքից ուսերը բարձրացնում։ Եվ այսօր այս դահլիճում հայտնվում են գործընկեր, որը նույնիսկ այ քննադատում։ Հիմա ինչ կասի Շարմազանովը, կասի ոչ թե որպես պատգամավոր ու կուսակցական գործիչ, պատմաբան քաղաքացին 3 րոպեում, ինչքան հասցրեց այդքան էլ թվարկեց, թե ինչեր են եղել ոչ միասնական լինելու պատճառով։ 5-րդ դարից, երբ հայոց նախարարները չլսեցին Սահակ Պարթևին, մինչև Քեմալական թուրքերի դեմ պայքարը։ Ոչ միասնականության պատճառով կործանվեց առաջին հայոց հանրապետությունը, որի ժամանակ հայ բոլշևիկները փոխարեն գնային Օրվա իշխանության կողքին կանեին ու պայքարեին Քեմալական թուրքի դեմ, առավոտի ձերոկու քարոզ էին անում, որ թուրքեն թուրքը չի, բերեք լինենք միասնական, օրիգինալ չերևանք և հասկանանք, մենք կիսելու հայրենիք չունենք։ Շարմազանովի թեման մի քիչ ավելի խիստ տոնայնությամբ շարունակեցին հանրապետական գործընկերները։ Մարգարիտ Եսայանը 3 կարևոր հարց հնչեցրեց, 3-ին էլ պատասխանեց տեղում, թեման բերձորն է։ Կարող էր կանխվել, իհարկե։ Կարող էր, եթե Ժիրայր Սեֆիլյանը և նրա ընկերները քաղաքական բավարար գիտակցություն ունենային, որ Արցախը չի կարելի ներքաշել քաղաքական խաղերի մեջ, չի կարելի վտանգել առանց այդ էլ լարված իրավիճակը։ Մտածեցին, ոչ։ Ասված էր, մի եկեք, լսեցին, ոչ։ Լրագրող պատգամավորը մյուս հարցն էլ հնչեցրեց. Ինչ դարակազմիկ հայտարարություն էին անելու Արցախում, որ չէին կարողանել Երևանում։ Մարգարիտ Եսայանը վերլուծում է ու ծանոթ ձեռագիր տեսնում, որն անվանում է անճոռնի ու ագռավի ճանկերի պես։ Բայց եթե այսօրվա վարչատրությունը պահելու եք բարձի տակ, վաղը սարկած քաոսը ձեր դեմ է դուրս գալու։ Բումերանգը վերադառնում է, զգուշ եղեք։ Հանեք դիմակները, ցույց տվեք, թող մարդիկ տեսնեն ձեր իրական դեմքը, ասեք, որ թքած ունեք նույն այդ մարդկանց վրա, ում մասին խոսում եք, ում հոգսերի մասին խոսում եք, ձեզ համար մեկ է, ձեզ համար կարևորը ձեր քեշ շահն է, դոլարով կամ բրիլյանտով։ Ափսոս, գլխավոր քստումներին լքեց դահլիճը։ Բայց դա Կարեն Ավագյանին չխանգարեց հնչեցնել միտքը։ Բերձորի դեպքերը դատապարտելի է երկուստեք, ծեսնան ընդունելի է, բայց պատգամավորը վստահ է, լինում են դեպքեր, երբ այն հրահվում են։ Որ մեր հանդուրժողականությունից սկսել են թևեր առնել, ոգևորվել ու առիթավորվել ամեն տեսակ անխոհեմները, սադրիչներն ու հայրենադավները։ Եթե անկեղծ, ապա որ ինձ թողնեին հասարակությունից ուղակի կմեկուսացնեի ցեղասպանության 100-երորդ տարելիցի օրը որպես անկարգությունների ու խոլիգանության թիրախ ընտրածներին։ Ավելին, կարծում եմ նման դիրքորոշում պետք է ունենան բոլոր լուրջ քաղաքական ուժերը։ Չեմ կարծում, թե մեր երկրում կգտնվի որևէ լուրջ քաղաքական ուժ, որը կկանգնի նման խունտայի հետևում։ Այնինչ հանրապետական պատգամավորը շարժման ներկայացուցիչների ասուլիսում է լսել, զավեշտ է անվանում։ Նկատի ունի Արցախում հակառուսական տրամադրություններ ստեղծելու հայտարարությունը։ Ամենաբարձր մակարդակով Արցախի իշխանությունները նախազգուշացրել էին նախախորհրդարանի անդամներին, իրենց պահանջներով մուտք չգործել Լեռնային Ղարաբաղ։ Առավել ևս, որ այդ պահանջները ոչ մի առնչություն չունեն Արցախի հետ։ Հայկական երկրորդ պետությունն ու նրա բնակիչներն այսօր կանգնած են այլ խնդրի առաջ, ամեն օր հերոսական պատումներ կերտելով սահմանին։ Նախազգուշացումները տեղ չհասան։ Ավելին, շատ լավ կանխազգալով բախումների վտանգը իրենց հետ տարել էին կանանց ու երեխաներին։ Այստեղ են ասել, կանանց ու երեխաներին ինչու եք տանում վահան, որպես օգտագործեք, պատմականորեն հայ տղամարդուն վայել չէ թաքնվել կանանց ու երեխաների թիկունքում։ Ընդդիմության հայտարարություններն էլ Բերձորի, Գյումրիի դեպքերի, Գնաճի մասին էին։ Այդ հայտարարությունների ծանոթ շեշտադրումները լսող Գալուս Սահակյանը հոգոցանեց, «Էխ, էխ»։ Շաքե Ղազարյան, Հարութ Հակոբյան, ժամը լրատվական։